Հնչեց Հայաստանի Հանրապետության պետական նոր ներկը, չկարողացավ հաղթել, չնայած երկու խաղը դիմակայությունում կարողացավ Տուգանային հրապարակում, Մոնրոյի Արարատ դեպի Տուգանային հրապարակ հարված եւ վտանգավոր էր։ Հարա Մակոբյանի անունն է նշում, այ Յակուբասիլոյեն է գնդակով, վտանգավոր էր։ Ժիրայր Մարկարյան, Ջասին է նրա դիմաց, Մարկարյանը դեպի պետք է որ նրանց համագործակցությունը բավականին լավ ստացվի։ Պրեսինգի է դիմում Խուան Բրավոն։ Տուգանային հարված, Դեդեչկոն է հարվածում եւ Անկյունայինը իրացված է, փոխանցում Տուգանային հրապարակ եւ ինչպես կարելի է այս դիրքի եւ Յակուբասիլոյեն շատ լավ փոխանցում է կատարում Ալիք Առաքելյանին, 2-ով 1-ի դիմաց Ալիք Առաքելյան ձախից ունի տարբերակ, Առաքելյան գերազանց է գործում 1-0։ Այստանի գավաթակիրը հաշվի մեջ առաջ է անցնում դեպի Տուգանային հրապարակ, վտանգավոր է արված եւ գնդակ այստեղ չի հայտնվում դարպասում։ Արաք հարկում են գնդակը նոյի ֆուտբոլիստները, Հերվից հարված եւ գոլ։ Ֆանտաստիկ գոլ եղինակ է դառնում, ով էր Պավել Կիրիենկոն, եթե չեմ սխալվում, ու սա Արատի խաղացողների բաց թողումն է, այո, Պավել Կիրիենկոն 13 համարի մարզաշապիկով միանգամից դրին գնդակը եւ խաղարկեցին կարմիր քարտ։ Ինչ է կատարվում։ Հիմա ինչի համար Պավել, հե Միխայել Կովալենկոն փաստորեն հեռացվեց։ Ինչ որ բան ասաց այնտեղ Միխայել Կովալենկոն մրցավարին, թե Դավիթ Մանոյանին ու Էրիկ Նալբանդյանը ուղիղ կարմիր քարտով հեռացնում է Միխայել Կովալենկոին խաղադաշտից։ Կովալենկոն դեռ չի շտապում հեռանալ։ Շատ անչափ անմեղ իրավիճակում գոլը խփեց Նոան եւ մնաց 10 հոգով։ Սա գոլի կրկնապատկերն է։ Սուլիչը ցույցեր տվել։ Էրիկ Նալբանդյանը Կիրիենկո շրջանցեց Խուան Բրավոին եւ ֆանտաստիկ կրակոցով հավասարեցրեց խաղի հաշիվը։ Իսկ թե հետո ինչ եղավ, դուրս մնաց Կադրից գիտի միայն Հենրիկ Նալբանդյանը, կարծում եմ իհարկե։ 3-ով 3-ի դիմաց Սերժ Դեբլե ունի տարածություն, Դեբլե արված եւ փրկում է Օվչիննիկովը։ Շարժվում է առաջ Պոբուլիչը, լավ փոխանցում է Առաքելյան, Դեբլե 2-1։ Պոբուլիչ նայեց, լավ փոխանցում է, թողեց գնդակը Դեբլե, ֆանտաստիկ է Արատը։ Եվ հիմա նորից շատ լավ գրոհ է կազմակերպում Արատը, փոխանցում Դուգանային հրապարակ, այս անգամ Դեբլեն չասավ։ Վտանգավոր է, Դեբլե գոլ։ Պոբուլիչ փրկեց Ովչեննիկով, զգա խաղադաշտ եւ Նենակետային գոտկիր մոտ Մալաքյանի ուղությամբ էր փոխանցումը, բայց ուժեղ էր։ Ոչ ոքիներ չեն գրանցվել, Փյունիկը հաղթել է ԲԿՄ-ին, Ուրարտուն Նորավանքին, Արարատ Արմենյան Ալաշկերտին, Սևանը Վանին, վտանգավոր է Դեբլե, հարված եւ Ովչեննիկով։ Հիմա տեսնենք միգուցե ստանդարտը գաղտնության, Դենիս Դեդեչկո դեպի Տուգանային հրապարակ եւ Սեոլոտ Երմակովա խնցում ձախեզր, Ժիրայր Մարկարյան ցածրից, Էդգար Մալաքյան, Յակուբասիլուեգո։ Եվ այստեղ շատ լավ է աշխատում Ալեշանդրե Օլիվերան, խլեց գնդակը Էդգար Մալաքյանից ու հիմա ակագրոյի տարբերակ կա, խաղից դուրս վիճակ։ Խաղից դուրս վիճակում է Ջիասինը։ Մի փոքր 16-17 մրցաշրջանում Դիասը Ժիլինայի կազմում դարձել է Սլովակիայի չեմպիոն, Յակուբասիլոյե հարվածում է Սիլուեն եւ հետրիկ եղինակ է դառնում Յակուբասիլոյեն։ Խլում է նորից Արարատը գնդակը, Սերժ Դեբլե մտավ Տուգանային հրապարակ, Դեբլե ափսոս։ Ալաքյան, Մարկարյան անցավ այս փոխանցումն էլ, փոխանցում եւ Ովչեննիկովն է հեռացնում խաղակեսը։ Գոր Մալաքյան, Ստանոյևիչ, ինչ է կատարվում։ Իսկ այս ընթացքում Արարատը եւս մեկ գնդակ եւ արկում նոյի դարպասը գոլի հեղինակ դարձավ։ Ահ, գոլի կրկնապատկերն ենք տեսնում Դիաս Մալաքյանին, իսկ վերջինը շատ հանգիստ գնդակ նոր
Էդգար Մալաքյան, Իսա Հալիու հարվածում է Ալիուն, որոշեց ինքն էլ դարձ Գոր Մալաքյան խաղից դուրս վիճակում է Սերժ Դեպլեն, բայց այս պահին ունի այն ինչ Էդգար Մալաքյան Մոնրոյ Արարատ դեպի Տուգանային հրապարակ եւ այստեղ